Բաքվում ընթացող շինծուդատավարությունը կարծես ավարտվում է։ Ադրբեջանի դատախազը պահանջել է ցմահազատազրկում Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանի եւ Արցախի նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանի, 20 տարվա ազատազրկում Արցախի նախկին նախագահներ Բակո Սահակյանի եւ Արկադի Ղուկասյանի, նաեւ մյուս տարեցգերիների համար, իսկ մնացածների դեպքում 16-ից 19 տարվա ազատազրկում։ Այս մասին տեղեկությունը նախորդին տարածել էին ադրբեջանական լրատվամիջոցները։ Ազգային ժողովում խորհրդարանական ճեպազրույցում իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը նշեց, որ Բաքվում ընթացող դատավարությունը չի նպաստում խաղաղության գործընթացին։ Մենք հայտարարել ենք, ասել ենք, որ մտահոգություններ ունենք, խիստ խորը մտահոգություններ ունենք Բաքվում տեղի ունեցող դատավարության վերաբերյալ, եւ այո, ես պետք է բնականաբար երկրորդեմ պարոն վարչապետին առայն, որ ստեղծված մթնոլորտը, խաղաղության մթնոլորտը նպաստավոր պայմաններ պետք է ստեղծի, որ կարողանանք լուծել ուրեմն Ադրբեջանում պահվող մեր բոլոր հայրենակիցների իրենց տուն վերադարձի հարցը։ Հստակեցնող հարցին, արդյոք Ադրբեջանի կողմից գերիների նկատմամբ կիրառվող նման դատավարությունները համատեղելի են խաղաղության նորակարգի հետ, Հովհաննիսյանը կրկին ընդգծեց։ Եվ մենք հույս ունենք, որ առաջիկա գործընթացները, որոնք խաղաղության մասին գործընթացներ են, կհեշտացնեն գործընթացները եւ մթնոլորտ եւ միջավայր կստեղծեն, որպեսզի մեր բոլոր հայրենակիցները վերադառնան տուն։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի падգամավոր Ծովինար Վարդանյանն էլ անդրադարձավ ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամինջանյանի ելույթին, որը Փաշինյանի հասցեին կոշտ գնահատականներ հնչեցրեց, մեղադրելով նրան հակապետական գործողություն իրականացնելու համար։ Մամինջանյանը հայտարարեց. Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 30 քանի տոկոսը նայած որ հարցումն ենք վերցնում։ Այսինքն ամեն երրորդ մարդ, ամեն երրորդ քաղաքացին Հայաստանի Նիկոլ Փաշինյանին հավանում է դավաճան։ Ոչ թե դժգոհայրաքաղաքականությունից համարում է, որ սա պետքա փոխել։ Ամեն երրորդ քաղաքացին համարում է Նիկոլ Փաշինյանին դավաճան։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Ծովինար Վարդանյանն ի պատասխան Մամինջանյանի նշեց. Պարոն Մամինջանյանը երևի անձնական իր բանը ունի վիճակագրություն հավաքելու մեթոդաբանությունը եւ այդ վիճակագրությունը հավաքելու մեթոդաբանությունը սահմանափակվում է ըստ երևույթին իրենց ֆրակցիայի շրջանակում, ինչ վերաբերում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, առայն որ եթե մենք չլինեինք իշխանություն, Հայաստանը գոյություն որպես այդպեսին կդադարեր ունենալ, չեմ կարող չհամաձայնել այս մտքի հետ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կանգնել է ժողովրդավարության կողքին, իսկ մենք տեղյակ ենք, որ հեղափոխությունը տեղի է ունեցել հենց այս, կարելի ասել, հենքի վրա ժողովրդավարության եւ դա երևի առաջի իշխանություններ էս ամբողջ ընթացքում, որ ընտրվել էր ժողովրդի կողմից եւ լեգիտիմ էր եւ հենց այդ լեգիտիմությունը թույլ տվեց Հայաստանի Հանրապետությանը անցնել այդ դժվարին ճանապարհը։ Իսկ Արթուր Հովհաննիսյանը Հայկ Մամինջանյանին խորհուրդ տվեց ավելի զուսպ լինել իր մեկնաբանություններում, հավելելով. Եվ եթե տենց ինչ-որ վիճակագրություններ ա ներկայացնում, մենք շատ ենք շրջում Հայաստանի տարբեր մարզերով, եւ միակ բանը, ամենասուր բանը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեզ ասում են, դա այն մեղադրանքն է, թե ինչու են մինչև հիմա Հայաստանը կեղեքողներ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը ազատության մեջ։ Ամենասուր մեղադրանքը մեր իշխանությանը ուղղված դա է։ Եվ եթե պարոն Մամինջանյանին հետաքրքիր է, թե ինչ են մտածում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իր մասին, ես կարող եմ առաջարկել պարոն Մամինջանյանին, որ մենք կարող ենք իր թաթիկից բռնել եւ տանել ման տալ Հայաստանի Հանրապետության տարբեր համայնքներում, գյուղերում, կանգնացնել գյուղամեջում եւ ժողովրդին հարցնել, թե ինչ են նրանք մտածում Սերժ Սարգսյանի մասին առհասարակ եւ պարոն Մամինջանյանին ես վստահեցնում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դիտարկումները բացարձակապես դուր չեն գա։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը հավելեց. Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության այն վարչապետն է, որն անում է ամեն հնարավորն ու անհնարինը ապահովելու Հայաստանի անվտանգությունն ու ինքնիշխանությունը։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։